Tuna banutyan bajanmun kum otsi qtsatsits tujatsner chkan amarnan tsats tarva hamema der otsarat che 911 nays tari statsel e 394 ahazang 191 depkum otsa haytnaberevel e grantsvas depkerits 48 e yegel en tunavor otser tujatsnere 42 nen ka 1 mahatsats marzerits bavakanin aktiv e kotayki marze yev mayrakhagakh depkeri gerakshiv metamastutyuna grantsvel e mayrakhagakhum Սողունների ու մարդկանց հանդիպումները հատկապես շատանում են արցակուրթային շրջանում, հիմնական շրջանն օգոստոսն է, վայրը լեռնային ու հանգստյան գոտիները։ Հանդիպումից առաջ արտակարգ իրավիճակների աշխատակիցներն առաջարկում են դեմքով ճանաչել վտանգավոր կենդանուն, գոնե խայթելուց հետո։ Թունավորոցի դեպքում Խայթոցի շրջանում երևում են երկու ատամների տեղերը եւ երկու շարք երկայնաձիգ գետիկներ, որ այլ ատամների հետքեր են, իսկ ոչ թունավորոցերի ժամանակ մենք տեսնում ենք երկու շարք ամեն ծնոտից 4 շարք, այսպես երկայնագի տեղավորված ատամներ։ Նունե Իսրայելյանն ամենաշատն է լսում օծ տեսածների պատմությունները, նախ խորհուրդ է տալիս չհուզվել, նյարդային վիճակը գրգռում է, ակտիվացնում Այն շրջանառությունը, ինչն էլ խթանում է թույնի տարածմանը, գլխավոր չի կարելին 911-ը հաճախ է խորհուրդ տալիս լարան ժգուտ չդնել։ Պետք է անշարժացնել, եթե վերջույթն է, ապա պետք է անշարժացնել այդ վերջույթը։ Բերանով նույն րոպեին բերանով արտածել վերքից։ Միայն առաջին 5 րոպեում թույնն արտածելը երկրի գլխավոր թունաբանի խորհուրդ է, բայց դա չի կարելի անել, եթե օկնողի բերանում բաց եւ արյունահոսող վերքեր կան։ Գլխավոր թունաբանը նաեւ հիշեցնում է, օծը կծում է միայն պաշտպանվելու համար։ Միշտ նախազգուշացնում է, ձայնահանում, ֆշում է։ Այդ մոմենտին եթե տեսակ նկատեցիք, ավելի ճիշտ է կանգնել 1-2 րոպե կանգնեք, ինքը առանց որևէ հարցակվելու ինքը կհեռանա։ Մարզերում եւ Երևանում հակաթույն միշտ կա, կծելուց հետո առաջին օգնություն ցուցաբերելուց, անշարժացնելուց հետո պետք է տուժածին շտապ հասցնել հիվանդանոց։ Հատկապես վտանգավոր են գլխուղեղին մոտ խայթոցները, բայց առաջին օգնությունից ու հակաթույնի առաջին չափաբաժնից հետո վտանգը կարող է անցնել։ Մանու Իրիցյան, Աղվան Ասոյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։